Ձեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ինչով Գարսնու Նախիջևանը կօգնեն Մեղրիին խուսափել մահապեր սահմաններեն։ Արցախի Էլիսամայքը նոր համայնքային կենտրոն ունենա։ Հայաստանի Հանրապետության նախագահ զրույցներ ունեցած է Ջո Բայդենի, Էմանուել Մակրոնի եւ շարք այլ երկրներու ղեկավարներու հետ։ Հայաստան ժամանած է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի կորձերով նորանշանակ փող տեղակալը։ Ամուլ Հանրապետությունը Ֆրանսիան կարևորություն գուդա հումանիտար միջոցներ ձեռնարկելու եւ Ադրբեջանի մեջ բավող հայքերիներու վերաթարցը։ Երևանի մեջ փածված է Իրանը հայ արվեստագետներու աչքերով ցուցահանդեսը։ Մեղրի Տիվանակետ Համլետ Կասպարյանի հիշադակին կոմունիկացիաներու եւ սահմաններու հարցը գրգին գարաչատրվի մոսկովյան ամենեբարձր հարթագեն։ Հայերուն գույր գդակներու բես թույլի մեջ խեղդելու ցանկությունը հանգիստ չի դար Քրեմլին, սակայն կան նշաններ, որոնք Զանգեզուրյան քաշքշուկը կարող է վադանդրադառնալ Ռուսաստանի եւ նույնիսկ անցամբ Պուտինի վրա։ Այդ կվկայ է Գարկով ավելի ցածր ռուս պաշտոնյաներու, ինչպես նաեւ դեղի մասնակիտացած մամուլի զգուշավոր քնահատականները։ 1921 թվականի Գարսի պայմանագրի հանգամանքը ճիշտ օգտագործման բարակային եւս կարող է ցախողիր Ադրբեջանի խորհրդային սահմաններու ճանաչման ռուսական եւ թուրքական եղծերը հադուկ ուշադրության արժանի է այն, որ միջանցքային զգուշավորության ռուսական միտումները առաջացած են հայկական կողմի անմեղ սոնագության ֆոնին, նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Հիլիսամայքը 155 բնակիչ ունի։ Պատերազմեն ետք բոլորը վերաթարցած են հայրենի եզերք։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց Հիլիսի համայնքաբեթ Արթուր Ղուլյանը։ Արցախյան 44-օրյա պատերազմեն ետք երեք ընտանիք հաստատվել է քյուղին մեջ, 15 հոգիով Հաթրուտ քաղաքեն, Ասկերանի շրջանի Սղնախ համայնքեն ու Քաշաթաղեն։ Այդ ընտանիքները օգտվել են դեղահանվածներուն դրամատրվող աջակցությունեն։ Համայնքաբեդարանի շենքը անմխիթար վիճակի մեջ կգտնվի։ Ըստ նախադեսվածի, մոտ օրերս կմեկնարկեն համայնքային կենտրոնի շինաշխատանքները։ Այստեղ կգործեն նաև փուժգետը, ունին նորագույն հանդիսություններու սրահ, գյուղամիջյան ճանապարհները բարեկարգման գարիք ունին։ Դպրոցը կհաջողի 9 աշակերտ, իսկ գյուղի 11 երեխաները կհաջողեն հարևան Խնձրիստանի մանկաբարձ։ Այս պայթերության պետական միջոցներով 5 տուն կվերանորոգվի։ Գյուղը գազաֆիկացված է, ապահովված է էլեկտրաէներգիայով շուրջ օրյա չրամատակարարմամբ, ներկայացուցած է համայնքաբեդը։ Գլասկոյի մեջ անցկացվող Մագի գլիմայի փոփոխության մասին շրջանագային կոնվենցիայի կողմերու 26-րդ համաժողովին կշարունակվին մասնագից երկիրներու նախագահներու եւ կառավարություններու ղեկավարներու ելույթները գլիմայի փոփոխությանը թիմակրավելուն անհրաժեշտ հրադապ քայլերու վերաբերյալ։ Այս մասին հայտնած են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմեն, ընդգծելով, որ Գլասկոյի համաժողովը նպատակ ունի մշակել գլիմայի փոփոխության թեմ պայքարի համացայնեցված գործողություններու ծրագիր։ Նախադեսված է նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի ելույթը, իսկ մինչ այդ նախագահ Կակատաժողովի շրջանագին զրույցներ ունեցած է Ամերիկա Միացյալ Նահանգներու, Ֆրանսիայի նախագահներու, Գերմանիայի կանցլերի, Մոնակոյի արքայազնի, Քաթարի Էմիրի, Եգիպտոսի նախագահի, Սերբիայի նախագահ եւ այլ երկրներու պաշտոնական ներկայացուցիչներու հետ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի կորձերով նորանշանակ փող տեղակալ Էրիկա Օլսոնը գայցել է Հայաստան, Ադրբեջան եւ Վրաստան, դարաձաշրջանային համագործակցությունը խթանելու եւ երկկողմ հարցեր քննարկելու նպատակով։ Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու դեսպանության հաղորդակրության համաձայն Երևանի մեջ գտնվելու ընթացքին պետքարտուղարի փող տեղակալ Օլսոնը նոյեմբերի 2-4-ը կմասնակցի Հարավ Կովկասյան դարաձաշրջանի Ամերիկա Միացյալ Նահանգներու առաքելություններու ղեկավարներու համաժողովին։ Համաժողովի մասնակիցները բացի ներքին քննարկումներ են հանդիպում ներկունենան նաև Հայաստանի Կառավարության և Քաղաքացիական Հասարակության ներկայացուցիչներու հետ։ Միայն Հանրապետությունը չի կարող երկրին հնարավորություն տալ հասնելու ժամանակակից քաղաքագրթության։ Ժամանակակից քաղաքագրթության բանջով իրավական, քաղաքական, սոցիալական, դանդեսական եւ համընդհանուր մարդու իրավունքներով վրա հիմնված սոցիալական կառուցվածքը կգտնի ոչ թե Հանրապետության, այլ ժողովրդավարության միջոցով։ Հոկտեմբերի 29-ին նշվեցավ Թուրքիայի Հանրապետության 98-ամյակը, ինչպես միշտ հնչեց կրկնվող ելույթները։ Միաբելութենեն անցում կատարվեցավ Հանրապետության, թեև այս պատմական քայլով դեղի ունեցած են որոշ անհրաժեշտ փոփոխություններ, այնուհետև Հանրապետությունը 98 տարի գշարունակ է մնալ որպես ամուլ երկրի ամուլ պետության ցև, նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։
Հայաստանի մեջ Ֆրանսիային նորանշանակ թեսպանին նպատակն է երկու երկիրներու համակորդակցությունը դարբեր ոլորտներու մեջ դարձնել ավելի երկարաժամկետ։ Անհուսով է, որ Մինսկի խումբը կօգնի Արցախի խնդիրի հարցով երկարաժամկետ գայունության հասնելու համար։ Ֆրանսիան կարևորած է նաև հումանիտար միջոցներ ձեռնարկելու և Ադրբեջանի մեջ պահվող հայքերիներու վերադարձը։ Անլյոյի խոսքով Ֆրանսիան կգարձե նաև, որ կարևոր է հասնել սահմանի հստակ սահմանակցման ու սահմանազատմանը, եւ անոնք ինչպես նաև միջազգային հանրությունը գոչ կուղեն, որ այս գործընթացները տեղի ունենան խաղաղ ճանապարհով։ Հայաստանի նկարիչներու միության տանիջին մեջ փածվել է հայ նկարիչներու Իրանը հայ արվեստագետներու աչքերով ցուցահանդեսը։ Հայաստանի նկարիչներու միության նախագահ Սուրեն Սաֆարյանի խոսքով օրը նշանակալի է, քանի որ կամփոփվի երկարամիսներու աշխատանքը եւ նոր քաղաքարներու եւ ծրագրերու հիմք կցրվի։ Նկարիչներու միությունը կարևորած է նման օրինակ համակորձակցությունները։ Այսօրվա մեր ցուցահանդեսը վարաբացույցն է։ Դարբեր դարիքի հայ նկարիչներ պատկերած են Իրանը իրենց պատկերացումներով, քրականության միջոցով։ Այնուհետև 7 մասնակից նկարիչներ հնարավորություն կստանան մեկնելու Թեհրան, իրենց աչքերով տեսնելու եւ ստացած դպավորություններով եւ նյութերով Հայաստանի մեջ ստեղծագործելու արդեն նոր ցուցահանդեսի համար, նշած է Սուրեն Սաֆարյանը։ Հայաստանի Հանրապետության մեջ Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ եւ լիազոր թեսպան Աբբաս Պատախշան Զոհուրին շնորհակալություն հայտնած է գողմերուն նման ցուցադրություն կազմակերպելու համար եւ ընդգծել է, որ Իրան եւ Հայաստանի միջև հարաբերությունները եկած են թարերու խորքեն, որոնք չեմ եւ բարեկամական եղած են։ Ցուցահանդեսի շրջանագին տեղի ունեցած է հուշագրի ստորագրում Հայաստանի նկարիչներու միության եւ Իրանի Իսլամական Հանրապետության նկարիչ արվեստագետներու միության միջև։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Համշենի հայեր Էլա երաստեղծագործությունը։Ես հավելվագյան բողջական դարպերագը ներկայացված է Արեմադյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։